Ես կնախընտրեմ 5000 արտադրության ոլորտում աշխատատեղ բացվի, հանրային բարիք ստեղծվի եւ արտահանվի, վայելուտա բերենք եւ երկրի ներսում սպառվի այդ համասեռ ապրանքի տեսակը չներկրենք, վայելուտա դուրս չգա, այլ ոչ թե 30000 ոստիկան ավելացնել։ Շատ ճիշտ եք ասում, աշխատուժի կառուցվածքը մենք պետք է տեսնենք, կառավարության խնդիրը ոչ թե տուպը գլխականակ ավելացնելն է կամ թվերով նկարագրելն է, հա, վիճակագրական ցուցանիշներով խոսելը, ոչ, խնդիրը նրան է, ենթադրենք պարոն Փաշինյանը ճիշտ է, 230,000 աշխատատեղ է բացվել, հարց, 230,000 աշխատողների, քանի տոկոսն է իրական տնտեսության ոլորտում աշխատում, то есть ապրանք արտադրում, արդյունք տալիս, այո, 50,000 ոստիկանի աշխատատեղ բացի, ավտոները դիր տակը, գայրուչին լցեք, ներողություն այսօր նման բառապաշարով եմ խոսում, եւ հանեք լցրեք Երևանի եւ ռայոնները, մարզային փողոցները, հետո պետական բյուջեից էլ տվեք աշխատավարձ եւ պարգևավճարներ եւ պետական արտաքին եւ ներքին պարտքը ավելացրեք եւ թոշակառուներն ասեք ներողություն գումար չկա պետական բյուջեն, որ ձեր թոշակը բարձրացնի։ Մենք նման տնտեսություն, նման կառավարման մոդել ենք ուզում ունենալ, նման կառավարիչներ ենք ուզում ունենալ։